Դուք ասում եք չհանձնվել, այնքան հեշտ է հնչում։ Պատկերացրեք, պարոն Խախամյան, հայտնվել եք մի իրավիճակում, որ չունեք փող, բիզնեսը տապալվել է, խնդիրներ կան, եւ դուք ինքներդ ձեզ ասում եք չհանձնվել։ Ես չգիտեմ, հակառակ որոշումները երբևիցե օգնել են, օրինակ պանիկան, օրինակ խառնվելը, ինքնասպանությունը, ես չգիտեմ, ինչ որ մեկին դա օգնել է երբևիցե։ Այ հակառակը գիտեմ, երբ որ չհանձնվելը իրականում օգնել է, երբ որ դու պայքարում ես եւ այնուամենայնիվ հասնում ես արդյունքիդ։ Այդ հայտնի ասացված կա, երբ որ մուգը ընկնում է կաթի մեջ, խեղդվելու փոխարեն հարում է եւ սարքում է մածուն, այնուհետեւ արագ եւ դուրս է գալիս կաթից։ Հանձնվել ամենահեշտն է։ Շատ հեշտ է վերջում հանձնվել եւ ասել, որ այ չստացվեց, եկեք նորից սկսենք։ Այսինքն ձեր հաջողության պատմությունը չհանձնվելու պատմություն է ինչ որտեղ։ Կարծում եմ երևի մեկնաբանությունը այդպես կարելի է ներկայացնել։